քարոզի մեջ նշեցի, իմ օրակարգը բախում է, չէ, իմ օրակարգը հաշտությունն է, իմ օրակարգը միություն, միասնությունն է, իմ օրակարգը հոգևոր է եւ եկեղեցական է։ Ես խոսում եմ եկեղեցաբանական լեզվով։ Իսկ եթե ոստիկանը չի լսում եւ չի հասկանում։ Ոստիկանն էլ կլսի, դարձի կգա մի օր։ Ոչինչ, դարձի կգա։ Տարբեր ձևեր կան, Աստված ամեն մեկին մի ձև այցելում է։ Մեկին ողորմում է, մեկը պատժվում է, մեկը ինքն իր փորած փոսն է ընկնում, հասկանում։ Գևորգ Ամեն մեկին Սրբազանը չկա այդպիսի մարդ, որ այցի չգա, եւ չկա այդպիսի մարդ, որ իր ցանած որոմները հետո իրեն չվերադառնան։ Լավ, եկեղեցուց փորձում են դուրս անել, այսպես ասենք, ժամ են դրել խեղճ հոգեվորականի վրա, թե բա մի ժամից դատարկ ես տարածքը քո իրերով դուրս Ես արի։ ձեզ ասեմ, որ Ինչ է լինելու, իր բարերարը համայնքը ինքն իրենով է եկեղեցի այդպես նախաձեռնող, թե ձեր կարծիքով այդ նույն բարերարների վրա էլ սկսել են արդեն աշխատել, որպեսզի լարում մտցնեն բարերարների եւ Անկեղծ եկեղեցու ասած, միջև։ մյուս տեղերում այդպիսի միջադեպ չկան։ ինտրիգ չի գրանցվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցական համայնքները, որը կոչվում է ծուխ, ուզում եմ սա հավելյալ բացատրեմ բոլորի համար, որ չկարծեն, երբ որ մենք եկեղեցական համայնք ենք ասում, դա նույնացնում ենք տվյալ համայնքի հետ, հա, որտեղ երբեմն խրտնում են այդ եկեղեցական համայնքը, դա ծուխն է, այսինքն տվյալ եկեղեցու հավատացյալների համախմբումը, որը կարող է լինել նաև մի քանի գյուղից բաղկացած։ Հետևապես ես կարծում եմ, որ մեր եկեղեցական համայնքները իրենց քահանաների կողքը կանգնած են եւ աջակից են։ Այդ Այսինքն համայնքները թույլ չեն տա, որպեսզի եկեղեցուց դուրս անեն օծյալ քահանաներին եւ կարգալույծ ես չարված կարծում եմ, որ քահանաներին։ այո։ Ես կարծում եմ, որ այո։ Իսկ եկեղեցին այստեղ անելիք ունի, սկսած պարզաբանումից, վերջացած Այո, նաև դե պաշտպանություն փորձում Այո, ենք, փորձում ենք նախ գոտակոնդով հանրային լինել, փորձում ենք նախ հանրային լինել, փորձում ենք իրականությունը հնարավորինս ներկայացնել, եւ ինչքան ինստիտուտ կա, որ կարող է մեզ օգնել, փորձում ենք տեղյակ պահել եւ ներգրավել։ Այո, դուք Իսկ եկեղեցու անելիքը մեր հոգեվորականները պինդ կանգնում են եւ բոլորս կազմում ենք միաբանություն։ Իսկ եթե երկու Այդպիսի մի օկուպացված եկեղեցիների շարունակությունը նաև ոսկետափում լինի, դուք գիտեք, որ երկու տեղում կողպեկ Դա է փոխել։ գրանցվի որպես, դա կգրանցվի որպես Նիկոլական ոտնձգություն մայրաթոռի սեփականության հանդեպ, որտեղ տարածքը մայրաթոռին է պատկանում, համապատասխան հետևանքներ։ Դա արդեն հայտնի Հանգիստ ենք այդ առումով։ Հայր Ռուբեն, դուք արդյոք փորձել եք գնալ առաջնորդարան կամ հանդիպել Չէ, այն մինչ այս պահը չէ, քանի որ հայտարարվեց, որ չի ճանաչվում վեհափառի տնօրինությունը, իմ գնալ իմաստ չունի։ Իսկ չի փորձել ձեզ հետ կոմունիկացվել։ Ոչ։ Հայր Ռուբեն, նաև ձեր քարոզի մասին, դուք հաշտության ձեռքի մասին խոսեցիք, հաշտության ձեռք եք մեկնում։ Արդյոք այդ հաշտության ձեռքը օրվա իշխանության եւ նրան միացած բարձրաստիճան հոգեվորականներին եւ քահանաներին Բոլոր ևս քրիստոնյաներին, այդ թվում նաև մեր հոգևորականներին, եպիսկոպոս հայրերին, մեր սրբազան հայրերից մինչև քահանա եւ սարկավագներ, որոնք այս գործընթացի մաս են կազմում։ Իսկ ինչու այդ հաշտության ձեռքը չեն սեղմում։ Գիտեմ։ Դուք կարծում եք մոլորյալներ են Եվ իմ նրանք։ նաև հաշտության օրակարգը նախ եւ առաջ, քանի որ իմ լիազորությունները տարածվում են կամ ինձ հանձնված է պատասխանատվություն այս թեմում, մայրաթոռի տարածքն է սա, այս թեմում։ Հետևապես ես նախ եւ առաջ պիտի փորձեմ իմ տարածքում դա անել, թե կկարողանամ այդ հաշտության օրակարգը կամ այդ երկպառակտության ոգին, ոգու քչացման կամ վերացման գործում իմ համեստ ներդրում ունեմ, փառք Աստծո, փառք կտամ Աստծո։ Բայց Երեկ Տեր այստեղ Զարեհը պետք է նախ եւ առաջ հավաքել։ Երեկ Տեր Զարեհը Գևորգ Սրբազանի կողմից բռնաճնշումների մի քանի այսպես շատ ծանր դրվագներ էր նկարագրում, այդ թվում իր հետ կատարվածի մանրամասներն էր հայտնում, առողջական լուրջ խնդիրների եւ ընդհանրապես թեմից աջակցություն չունենալու եւ նույնիսկ զանգ չի ստացել այդ ամբողջ ընթացքում։ Ձեզ ինչ է հայտնի այս բռնաճնշումներից եւ ընդհանրապես տեղյակ ենք, որ նաև գանձարանի հետ գործ չունի այս պահին, իրավունք չունի այնտեղ ներողություն, չգիտեմ ձեր պարագայում ոնց են ասում, ամեն դեպքում իրավունք չունի նաև մոմ վաճառել, որևէ ծես անել, բայց ծես էլ են անում, մոմ էլ են վաճառում եւ ընդհանրապես շարունակում են մոլորեցնել մարդկանց։ Խնդրում եմ այս մասին խոսենք։ Ձեզ ինչ է հայտնի, որովհետև 19 քահանա եւ սարկավագներ ձեզ են միացել, 20 արդեն։ 20 գումարած 3 սարկավագ։ Ահա, պլյուս դպիրները, որոնք հավատարմորեն նվիրված են։ Ինչ է ձեզ հայտնի, ինչ նոր դրվագներ կան, որոնք ձեր կարծիքով։ Ես անկեղծ ասած չէի ուզենա անդրադառնալ իմ նախորդի անցած ճանապարհին, ինչի որոշ դրվագներ Տեր Զարեհը փորձեց բացահայտել։ Անկեղծ ասած մարդիկ ինչի համար են այդպես անում, ես կողմնակից չեմ, բայց ինչի համար են այդպես անում, որովհետև եթերից լսում են բացահայտ զրպարտություններ ամենայն հայոց հայրապետի հասցեին, մայրաթոռի հասցեին, այդ այն դեպքում, երբ որ դրանց պատասխանատվության մի զգայածավալ մաս իրենց վրա է։